Արցախում կիրագործվի երկարօրյա դպրոցի ծրագիրը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի խոսքով այն մեծ աջակցություն կլինի ընտանիքներին։ Առաջին փուլում նախատեսում են ընդգրկել 20 դպրոց ամենայն հավանականությամբ սեպտեմբերից։ Մոդելները սենյակների երկարօրյայի դա անելու ենք կրթական միջազգային ծրագրերի միջոցներով, նաև Հայաստանի կառավարությունը մեզ կօգնի, մեր կառավարությունը, կարգը արդեն մշակված է երկարօրյայի, անելու ենք վերապատրաստում դասապատրաստողների երկարօրյայի, և այս ծրագիրը սոցիալ տնտեսական առումով ինքը ավելի երկարատև ազդեցություն կունենա, քան ընթացիկ սոցիալական միջոցառումները համոզված են։ Երկարօրյա դպրոցում կաշխատեն բացառապես տեղահանված ուսուցիչներ, ովքեր կվերապատրաստվեն Հայաստանում։ Վարդան Դումանյանը վերահաստատում է, պատրաստակամ են սատար կանգնել։ Մենք նույն խնդիրն ենք լուծում մեր ժողովրդի համար, մեր երեխաների համար, մեր աշակերտների համար, և լուծելու ենք, և մենք հաստատակամ ենք, մենք ամեն օր քայլ ենք անում դեպի առաջ, և մենք վստահ ենք և տրամադրված ենք գործնական և մարտական այս խնդիրները լուծելու համար։ Արցախի դպրոցներում կշարունակվի Արմատ լաբորատորիաների ներդնումը, դրան զուգահեռ Ստեփանակերտի համար 3 դպրոցում կբացվի անոթաչու թռչող սարքերի աշխատանոցը։ Նախարարությունը պատրաստվում է կյանքի կոչել հասանելի մանկապարտեզ ծրագիրը։ Նախնական հաշվարկներն արված են, ուղղակի պետք է դեռ քննարկում անցնի սա, բայց նախատեսում ենք նաև դա, այսինքն ծրագրեր, որոնցով ապրելն այստեղ արժանապատիվ ապրելը, հնարավոր կլինի արժանապատիվ ապրելու միջավայր ստեղծել։ Արցախի և Հայաստանի կրթության ոլորտների պատասխանատուների հետ հանդիպանը դպրոցների տնօրենները մի շարք խնդիրներ են բարձրաձայնել։ ՍՈՍ-ի միջնակարգից հուշում են, ինֆորմատիկայի դասագրքերը հին են։ Մինչև 23 թիվը դրանք պետք է ամբողջությամբ փոխվեն, համապատասխանեցվեն նոր չափորոշիչներին, բայց սա չի նշանակում, որ եթե մենք ընթացիկ դասագրքերում ունենք ակնհայտ խնդիրներ, որոնք պետք է փոխել, ապա դրանց ընթացք չենք տալիս, մենք անընդհատ ստանում ենք որոշակի գրություններ, որոնք մատնանշում են ինչ-որ հարցեր, և իհարկե դրանք ուղարկում ենք ուրեմն համապատասխան դասագրքերի հեղինակներին, և խնդրում ենք դրանք ճշտել և ըստ կարիքի այդ փոփոխությունները իրականացնել, այսինքն սա անընդհատ պրոցես է։ Ոլորտի մտահոգիչ հարցերից մեկը բնագիտական առարկաների նկատմամբ աշակերտների հետաքրքրության պակասն է, ինչի հետևանքով դիմորդները բուհերում քիչ են։ Ժաննա Անդրեասյանը վստահեցրել է, խնդիրն ուշադրության կենտրոնում է։ Մասնավորապես անցյալ տարի ուսումնասիրեցինք, թե որ դպրոցներում որևէ ուսուցչի բացակայության պատճառով դասավանդում չի իրականացվում, և բոլոր այդ դպրոցներում ստեղծել ենք հեռավար ուսուցման կենտրոններ, և սա հնարավորություն կտա, որպեսզի այլ դպրոցներից ուսուցիչը միանա և տեղում աշակերտներին ստեն դասանում, և առարկայի դասավանդումը ապահովենք։ Իհարկե մեր երկարաժամկետ նպատակը պիտի լինի, որտեղ սրանք կարճաժամկետ միջոցներ են, որ մենք խրախուսենք և հեղինակավոր դարձնենք ուսուցչի աշխատանքը, նաև բարելավենք պայմանները վարձատրության և մնացած հարցերի հետ կապված, որպեսզի շատ նոր երիտասարդ մասնագետներ ունենանք։ Կրթական համաժողովի ավարտին մի խումբ երիտասարդներ Ստեփանակերտի համար 1 դպրոցի հարևանությամբ ակցիա են իրականացրել։ Նրանք իրենց դժգոհությունն են արտահայտել համացանցում պատտվող մի տեսանյութի առիթով, որում Ժաննա Անդրեասյանը Գարեգին Նժդեհի գաղափարախոսության վերաբերյալ իր մոտեցումներ ներկայացրել։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օր։